Ապա Մելքումյան, ասեք, հիմա ինչու եք Բաղրամյան պողոտայում։ Հա, ես գնում եմ ազգային ժողով աշխատանքի, բայց ոնց որ երեք երեկոյան ուշ ժամից տեղ էին, գիշերը, հենց էլ հիմա, բնականաբար միշտ անցնելուց հետևում եմ, ինչ չեմ կարող տարբեր անցնել, հասկանամ ինչ է կատարվում, որովհետև նաև ինտերնետով նայում ենք անցած եթերով, բնականաբար կարծում եմ մեր պարտքն է, որ մենք հասկանանք ինչա, որպեսզի երբևիցե տարբեր տիպի սադրանքներ, պրովոկացիաներ չլինեն, եթե բնականաբար միշտ մեր կուսակցությունը քննարկում ենք։ Հիմա ես աշխատում եմ ազգային ժողով, որպեսզի խմբակցության անդամների հետ ստեղծված իրավիճակը մշտական քննարկենք ու մեր անելիքները ըստ այդմ։ Երեկվա երեք մի մասը մնաց այստեղ, մյուս մասը գնաց ազատության հրապարակ, ձեր կարծիքը կասեք դրա հետ կապված։ Իրանց իրավունք կա բոլորիս, ազատ քաղաքացիական շարժում, ով ոնց գտնում է իր ուղղությունը, բայց ես կարծում եմ, որ որոշակի քայլ կատարվեց իշխանությունների կողմից, դա պետք է ասել, որ դա այդպես ինչ պետք է սև սպիտակ նայել, հիմա այս կողմից էլ որոշակի քայլ պետք է կատարվի, որ ասեմ ամբողջապես լուծումը ստացվել է, իհարկե տենց չի, որտեղ դեռ պետք է ժամանակ, որպեսզի հասկանանք ինչա կատարվելու, ինչ վերաբերում է աուզիտին, ես դեմ չեմ կողմում աուզիտին, բայց ամբողջ չխայ եմ, այսինքն պատրաստող կայաններից մինչև հեծը վերջում, որտեղ ասել եմ, դա ընդամենը հեծի շրջանառությունը ամբողջ էներգետիկ շրջանառության, ասեմ հիմա ինչքաննա, մոտավորապես մի 20-25% ա, մնացած 70-75% ա արտադրող կայաններից բարձրավորտերով գալիս ա գնում ա հեծ, այնպես որ այսքաննա, պետք ա ամբողջ շրթան նայել, որպեսզի առողջացումը ամբողջական լինի։ Նշվում ա, որ երեք նախագահի հայտարարությունը փակուղային էր և իրականում կոտրեց շարժումը։ Չէ, չէ, շարժումը ազատ ա, ուղղակի գիտեք ինչ, մենք միշտ սովորենք, որ անպայման պետք է և շարժումները, և մյուս ամեն ինչը, ինչ-որ մի կետից ուղղորդված հրատես, բան չկա, ինքը շարժումը կայացման փուլում է, թե ինչ ոնց կմոդիֆիկացվի, որ շարժման որ մասը, ինչ կնկալի, ոնց կնկալի, բայց մի բան ակնհայտ է, որ հիմա եկել է արդեն պրոֆեսիոնալ քննարկումների ժամ, մենք չենք խուսափի, ճշմարտությունը իմանալ նշանակում է կոնկրետ ցուցանիշներ, վերլուծություններ, ստապ, սառը, իսկ այս ընթացքում հիմա եթե քաղաքացական շարժումը իր համար դի հարթակը ճշգրտի, թե որտեղ է, ասենք ես չեմ կարծում, թե միշտ պետք է Բաղրամյան պողոտան փակվի, դա էլ նորմալ երևույթ չէ, հա, ասենք չենք կարող ամիսներով փակենք, բայց մենք տեսանք, որ եղավ իշխանություն, ասենք քաղաքացական շարժում մոտեցում, մեր խնդիրը որպես վարգամոր եղել է ուղղակի, որ ցնցում թույլ չտալը, կանխարգելիչ ներկայությունը մեր, հա, որտեղ դա շատ կործանալ կլիներ, դիպի երկրի համար։